Ես էստեղ շատ եմ սիրում, դրա համար շատ եմ եկել։ Վիկտորիա Շակալատովնան արդեն 15 տարի է մարտի 8-ը նշում է Նորքի տուն ինտերնատում։ Տարեցները չեն սիրում պատմել, թե ինչու են հայտնվել այստեղ։ Առավել ևս տոնորերին խուսափում է խոսել իրենց երեխաներից ու հարազատներից։ Ինչպես միշտ տոնական սեղաների շուրջ այստեղ ապրող կանանց շնորհավորեցին տուն ինտերնատի ղեկավարները եւ նրանց կողքին ապրող տղամարդիկ։ Շնորհավորում եմ կանանց տունի արդեն։ Ցանկանում եմ իրենց առողջություն եւ հաջողություններ։ Իրենց առողջություն, երկարկյակ։ Ամենակարևորը բախտավորը։ Բարի բախտ, բարի վիճակ, լավ ամուսին ունենալ։ Թեև տուն ինտերնատն այսօր բազմաթիվ խնդիրներ ունի, սակայն ստեղծման պահից 20 տարիների ընթացքում երբևէ կանանց նվիրված տոները չի շրջանցել։ Միջոցառումը մենք միշտ կազմակերպում ենք, որպեսզի տարեցները իրենց զգան շատ լավ ու ոգատար։ Տուն ինտերնատում այսօր ապրում է 240 ծեր, որոնց լիարժեք խնամքի համար բարեգործների աջակցության կարիքը կա։ Եթե բարեգործներ լինեն, կոնկրետ բարեգործներ կատարեն, իմ կարծիքով այդ խնդիրները ասենք տեղում արդեն բարձր կլինի ու լուծված կլինի։ Ի դեպ, տուն ինտերնատի բնակիչներից 65-ամյա Արթուր Արզումանյանը այսօր կանանց շնորհավորելով մաղթեց այնպիսի զավակներ ունենալ, որ երբեք տուն ինտերնատի կարիքը չունենան։ Պետք է կոլյուններ ունեն հայ Հայաստանի զորքի պահպանման, գենետիկայի պահպանման համար։ Կնոջ առաքելությունը առաջերտին դա է։ Անուշի Քրիստոնյան, Արթուր Ղարհամանյան, IPF-ը։